Հենց առաջի օրը իրանք փորձեցին ամենասկզբից տղա, լավ տղա այդ օպերացիան խաղալ, հասկացան, որ չկերվավ այդ տղա, լավ տղա օպերացիան։ Հաջորդը մտքի տիտաններն ասացին, որ Բուչան, Բուչան էր այս ամբողջի Դուք մի հատ 3 կարիբյան ճգնաժամ եք սանձազերծել համարյա այս ձեր արածով։ Ուրեմն Բուչան, Բուչան ասացին, տեսան, որ Բուչան էլ ինչ որ չկերվավ էլի ժողովրդի մոտ, ասացին դա ինքնիշխանության եւ Հայաստանի անկախության դեմ կռիվ էր իրանց բանով, էդ էլ դրեցին, չանցավ, միացրեցին իրանց Դանիել Իոնիսյան, այտենց անհասկանալի էակներին, ովքեր սկսեցին մեղադրել, որ ֆինանսավորվել է Ռոբերտ Քոչարյանի կողմից, սկզբից ինձ ասում էին, որ ես փողով խոսացող եմ, հետո հասկացան, որ ձեռառնելիք է, ինձ իմ ընտանիքին ճանաչողները դա անեն, հետո փորձեցին ասել, որ չէ, էս որ ինքը փողով խոսացող չի, փողով խոսացող չի, բանա, թալանչի է, թալանչին է չկպա, որովհետև ոչ մի բան չի կարող կպնել ինձ, դրանից հետո եկան ասացին, որ ապօրինի եք աշխատում, հետո չկպավ, վերջում էլ ասացին, որ ռուսամետ եմ։